Ասեկոս է կետեմի փոփարթ հաղորդման հյուրը դերասանուհի Շուշան Ղազարյանն էր։ Սթարնյուսը հետևել է զրույցին, որի ընթացքում դերասանուհին խոսել է իր գործունեության մասին, նշելով, որ երբեք չի նկարահանվել սերիալներում, քանի որ համարում է, որ սերիալն այն հարթակն է, որ իրեն չի համապատասխանում։ Չնայած այդ ամենին նա հավելեց, որ իր մայրը, վաստակավոր դերասանուհի Արև Սանթրոսյանը, նկարահանվում է սերիալներում և այդ առիթով նա որևէ առարկություն չունի։ Դերասանուհին զերծ մնաց խոսել իր անձնական կյանքի մասին։ Նա ոչ հերքեց, ոչ էլ հաստատեց ամուսնալուծությունն ու հրաժարվեց խոսել իր և դերասան ամուսնու Վահագն Գալստյանի հարաբերությունների մասին։ Ես չեմ պատասխանի ձեր հարցին, քանի որ իմ անձնականը մնում է անձնական։ Ես ու Վահագը թշնամանք չունենք միմյանց հանդեպ։ Այսպիսով դերասանուհին հաստատել է ամուսնալուծության մասին շրջանառվող լուրերը։ Ի դեպ, նշենք, որ դերասանուհի Շուշան Ղազարյանի նախկին ամուսինը, դերասան Վահագն Գալստյանը նկարահանվել է մի շարք ֆիլմերում և սերիալներում։ Դրանցից վերջին սերիալը եղել է Դիանա Գրիգորյանի «Երթում հեռուստանախագիծը», որտեղ նա մարմնավորում էր գեներալի կերպարը։